Վստահում եք ընտրությունների արդյունքներին, թե դուք էլ եք այն կարծիքին, որ ընտրությունները կեղծվել են։ Իհարկե եղան։ Ինչպիսի ընտրախախտումներ եք նկատում։ Դե անձամբ ես ներկա չեմ եղել, բայց ընդհանուր տպավորությունը, որ ընտրությունները լրիվ կեղծել են։ Կեղծված ընտրություններ։ Այսինքն այն ինչ ժամանակին Փաշինյանը մեղադրում էր նախկիններին, ինքն ավելի շատ արեց։ Այո, իր օրոք ավելի ուժեղ կատարվեց։ Հետո ուղեղ ունենք, մտածում ենք, տրամաբանություն ունենք։ Միայն լսելով ու բանով, որ սրա նրան չենք բանանում։ Ամեն ասածի հո չենք հավատում։ Դե էլի ժողովուրդն է մեղավոր նրանց բան տալ, իրանց մեջից չէ, որ դրանց ստանում բան, բայց ժողովուրդին չի թույլ տալիս։ Ժողովուրդը չպետք է թույլ տա, այդ եմ ասում։ Ժողովուրդը պիտի ոտքի կանգնի, միասնական, միանան, ոտքի կանգնեն եւ իրանց հարցերը լուծեն։ Մի ոնց ասում, գյուղ կանգնի, գերան կոտրի, չէ, ժողովրդական ասացված կա։ Շատ դժգոհ եմ այդ ընտրություններից։ Դա այդ ինչ էր, այդքան 16 քարտը միանգամից տալիս են, այն տեղը, ամբիոնը, որ ես ընտրել եմ, տեղ թափած այս սենց, հենց սեղանի վրա, սենց հազարներով թափած էր։ Ու հետո ես փոշմանել եմ, որ այդ մնացածը չեմ վերկալել, ճղել, մանավանդ 16 համարին ճղել։ Ու տես ես դժգոհ եմ ընդհանուր առմամբ։ Խախտումներ եղան։ Խախտումներ շատ-շատ են եղել ու այդ խախտումները եղել են նախ եւ առաջ հենց ընտրման այդ ձևը շատ սխալ էր, շատ անարդար ա եղել, ամեն ձևով անարդար ա եղել։ Դա նախօրոք այնպես են արել, որ ինքը այդ իր ձևական այդ որ ասում է, եթե մի հատ թերթիկ ձեռքերս կկտրեն, բան, ինքը հերիք ա դեմագոգիա։ Ես պատերազմից հետո հիվանդություն եմ ստացել։ Այդ 5000 հոգու մահը ես շատ վատ եմ գիշերները քնան, հենց այդ պատերազմից։ Ընտրախախտումներ երևի եղել ա, շատ։ Նախկինների, եթե բոլոր խախտումները գումարեն իրար, Նիկոլի Կոսի խախտումի չափ չկա։ Շատ վատ։ Ինչու՞։ Հենա երևաց, էլ ինչու։ Օրինականություն ոչ մի բան չկար, աղջիկ ջան։ Նախկինները պետք է փառք տանք այսօրվա դրությամբ։